Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Առավոտյան ժամը 5:28 է, և ես գնում եմ հյուրերին դիմավորելու, չէ ծանվա ասկի եսօրվա։ Ոտշում մարդարկ է։ Բարև ձեզ ես։ Նկարում ենք, էլ իսկ խմբով հետ անիվ քշելը ուրիշ հաճույք է, քան թե միայնը։ Եվ ես ուզում եմ նաև ճանապարհին խոսեցինք, եթե այսօրվա փորձը և փորձառությունը ձեզ համար դրական է և ցանկություն կլինի, իհարկե ես կողմ կլինեմ, եթե մենք իրար հետ քննարկենք հաջորդը, իրականում ձեր բոլորի ուղարկած և մյուսների, ովքեր այսօր չկարողացան գալ, և միմիջայլոց շարունակում են մարդիկ հետաքրքրվել, շնորհակալ եմ բոլորից, և այսօր մենք 12 կիլոմետր հեծանվա եղ տարեցինք Երևանի փողոցներով, շատ հաճելի էր, և ոնց որ թե կան նախատրյալներ, որ արդեն ես դասնենք շարունակատա, դեռ չեմ ասում ավանդակա, որտեղ ավանդականը մի քիչ ամբիցիոզություն, բայց որ շարունակական կլինի, այսօրվա մասնակիցները ֆորթեն համաձայն են։ Եթե հետ անի